Miana Lov. Azad Ankah Yev Miatsyal. Hayastani Hanrapetutsan Verakertman. Hayastani Hanrapetutsan Verakertman. Hamazgain Paikarin. Hamazgain Paikarin. Yertvumen. Yertvumen. Hokov, Matkov, Khoskov Yev Gortsov. Linel Havatarim Yev Hetevort. Linel Havatarim Yev Hetevort. Hayrenatirutsyan Geraguyn Napatakin. Hayrenatirutsyan Geraguyn Napatakin. Azgayin u Petakan Shahe. Azgayin u Petakan Shahe. Geradasel Anznakanits. Geradasel Anznakanits. Yev Pashpanel Hayrenike Iravunkhn u Azatutyunne. Yertvumen. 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 Մենք հայերս պիտի կատարենք մեր ընտրությունը։ Մնում ենք հետադիմական եւ պարտության դատապարտված բռնատիրական ճամբարում Չինաստանի, Ռուսաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Հյուսիսային Կորեայի, Վենեսուելայի, Սիրիայի հետ, թե մաս ենք կազմում առաջադիմական ժողովրդավարական ճամբարին ԱՄՆ-ի, Եվրամիության, Հնդկաստանի, Ճապոնիայի, Կանադայի, Ավստրալիայի, Հարավային Կորեայի եւ Սինգապուրի հետ։ Այս ընտրությունից է կախված Հայաստանի եւ հայության ապագան որպես ազգ եւ պետություն։ Ես արդեն վստահ եմ, որ հայ ազգը կատարել է իր ընտրությունը։ Ինչ էլ ստորագրի, մենք չեղարկելու ենք։ Ինչ էլ որ ստորագրել է, չեղարկելու ենք, պատրելու ենք, ոչնչացնելու ենք։ Մենք Հայաստանը վերածնելու ենք։ Մենք դավաճաններին աշխարի որ կետում են լինեն, փնտրելու ենք, գտնելու ենք, բերելու ենք եւ արժանի պատիժը տալու ենք։